Փետրվարի 2-ից 9 մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5683 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 224 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 192 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 197 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 195, չամրակապված վարելու 558, առանց մանկական նստատեղի car seat-ի 18, վարելու ընթացքում ծխելու 544, վարելիս հեռախոսից օգտվելու 333, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 265 և 1803 այլ իրավախախտում։ 163 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 278-ը տեխնիկական զննություն չանցած, 83-ը լուսարձակների անսարքությամբ, 103-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 151-ը առանց ձմեռային անվադողերի։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել 8 համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 100 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14514 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 248 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 218 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 447, կեղծ վարորդական իրավունքի վկայականով երթևեկող 22 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 132, չամրակապված վարելու 3489, առանց մանկական նստատեղի car seat-ի 161, վարելու ընթացքում ծխելու 449, վարելիս հեռախոսից օգտվելու 608, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 76, արագության գերազանցման 1910 և 4247 այլ իրավախախտում։ 411 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1162-ը տեխնիկական զննություն չանցած, 762-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 32 բեռնատար, 203-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 485-ը առանց ձմեռային անվադողերի, 21 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 52 անձ։